lernen. Jonah. Ce să cam vă trăm adervați? Tu kind petk check. Papa,
Եթե այս մարդը հաշված ռոպեների ընթացքում չլքի էս տունը, ուրեմն ես իմ քայլերի համար պատասխանատու չեմ։ Մերի ջան, փորձիր լսել, լա։ Մամա, այս Մերին այս մարդուն լսելու ցանկություն չունի։ Եթե դուք ունեք այդ ցանկությունը, լսեք, խնդրեմ, բայց ոչ իմ ներկայությամբ։ Գնացեք, խնդրեմ, գնացեք ուրիշտեղ։ Աղջիկ ջան, արի մի 5 րոպե զրուցենք։ Չեմ ուզում, չեմ ուզում։ Դուրս, դուրս, դուրս։ Լսի աղջիկ, կամ դու զրուցում ես բժշկի հետ, կամ ես քեզ իմ ձեռքով տեղափոխում եմ հիվանդանոց։ Դե բավական է, կարող է պիտի կժմենք։ Շատ լավ, եկեք զրուցենք։ Ձեր անունը ինչպես էր։ Հա, հիշեցի, բժիշկ։ Ես Մերին եմ։ Շատ ուրախ։ Ես էլ եմ ուրախ։ Ծնվել եմ Երևանում, ապրել ու դեռ ստիպված եմ ապրել այս մարդկանց հետ։ Դա ստիրակված եմ, այն էլ բավականին։ Ուրիշ ինչ հարցեր ունեք։ Չէ, բալա, լավ եմ, մի քիչ հոգնեցի, ուղղակի համել մտքերով Էլենի հետ էի։ Լավ էլի, ով եկել ենք Մարիցայի մոտ հիվանդանոց, դու էլի Էլենին ես հիշատակում։ Հա, ինչ անեմ, այ բալա, հիմա ես էլ այդպես եմ, ինչի չես փորձում իմ դրության մեջ մտնել։ Որովհետև ես ոչ մի կերպ չեմ կարողանում հասկանալ ոչ քո կապը Էլենի հետ, ոչ էլ քո ասացնել։ Լավ էլի, նոյ։ Փոխարենը Էլենի մասին մտածենք, խոսենք, ավելովը բարձրանք վերև ու Մարիցային առաջարկենք, որպեսզի նա մեզ հետ միասին տեղափոխվի մեր տուն։ Հա, լավ, մտքովս չէր անցել։ Չէր անցել, որտեղ Էլենն է մտքովը անցնում։ Այ, նոյ։ Պա, բայց կարո՞ղ ես չենք անում, կարո՞ղ է պետք է, որ Մարիցան մի քիչ մնա բժիշկների զգացողության տակ, ապա տենց ավելի ապահով լինի։ Սևակ, եթե ուզում ես, մարդ կարող եմ վարձել, որը կմնա միշտ իր կողքին, կմնա մեր տանը, բայց ես չեմ կարծում, որ Մարիցային դա դուր կգա։ Հանի մի րոպե, հա, երկուսդ էլ արդեն գժվեցրիք ինձ։ Լսեք, ես այդ հարսի սան բժիշկը կլնեմ, համ էլ բուժքուր կլնեմ, հետո եթե պետք է իրը սանիտարկներ կլնեմ, այլ նորմալ բան ասես, գիտես, այդ երեխան, որ մեր հետ դրնի, ինքը կմոռանա իր հիվանդության պահերը, ճոկիր։ Ինչ։ Արդեն պատրաստ ենք։ Համել ես ձեզ հրավիրում եմ մեր տուն, որովհետև ձեզ համար շատ համեղ բաներ եմ պատրաստել։ Չեք հավատում։ Մարից ասա, որ ես շատ համեղ բաներ եմ պատրաստում։ Հա, իրոք Չաղան շատ համեղ է պատրաստում։ Դե, ի՞նչ որ մենք հասկացում ենք, բայց դու մեր տուն ես գալիս մարդ։ Դե, իհարկե Չաղան էլ վերդ կգա։ Բայց ես Ես չեմ ուզում գա։ Չէ, ես ու Չաղան կգնանք մեր տուն։ Արա ձեզ։ Դերով սիրուն քորիկն է, ես քեզ։ Ո՞նց ես բալես։ Դա։ Բայց մենք ենք վատ, որովհետև մեզ բարգացնում է մեր աղջիկը։ Ինչ է եղել։ Դե ես ու Չաղան ուզում ենք գնանք մեր տուն, իսկ Սևակը դեմ։ Դե ոչ միայն Սևակը, բոլորս էլ դեմ ենք։ Դու քեզ ավելի լավ կզգաս մեր տանը, մենք էլ մեզ հանգիստ կզգանք, երևի թե դուք էլ նույնպես։ Մենք մի քիչ ուրիշ տարբերակ ենք ուզում առաջարկել։ Այո, ես ու նայս որոշել ենք, որ Մարիցան պիտի գա մեզ հետ, մեր տուն, նա իմ աղջիկն է, ուրեմն պիտի ապրի մեզ հետ։ Իհարկե, ոնց կորոշի քույրիկս։ Ախր ես չգիտեմ, որն ավելի ճիշտ,
Չեմ հասկանում, ուղղակի ես ուզում եմ ստեղից հնարավորինս շուտ դուրս գալ։ Ահա, պետք է այստեղից շուտ դուրս գալ։ Ուրա, ճամփորդները շուտ։ Անտեղ գնացեք։ Մարիսա, դուրս եկանք ստեղից։ Ուր ուզես, ու մոտ ուզես ընդեղել կգնաս։ Դա։
ավելի լավ է մի հատ խոս պահեի, քան թե քեզ խոսից օգուտ կունենայի, քեզ անից օգուտ չունեմ։ Սիպ, մի բրբրթի, հղի մարդ կա, ուզի քեզ փող պետք չի։ Ինչ շատ բան է պետք, բայց տվող չկա։ Թող մնամ, որ խոստացածս գումարը տամ։ Չէ, դու լրիվ հիմար ես, իտո ես հասկացա, փողոցում ես հայտնվել, քեզ վրա նայող չկա, ուր մնաց է փող տվող լինի։ Ինչ ու սեր ես փայփայում։ Ես պելոյի հետ պետք է ամուսնանամ, իսկ եթե չամուսնանամ էլ, ապա մեծ գումարներ հաստատ կստանամ ու քո բաժինը կտամ, մենակ թող մի քանի օր էլ մնամ։ Բացառում է, ես քո ներկայությունը էլ ոչ մի օր չեմ անդուրժի։ Ուրեմն գրոշ չես տանա ինձնից, բուկ։ Դու լտես քեզ գրոշ տվող կա, որ դու ինձ ահես տալի։ Կստանամ կտենաս, ջադու։ Ջադու, հա, ապերախտ, հլը ուզում ես, որ ես քեզ թողնեմ տանես։ Ինքդ մնա քո այս խոզանոցում, քեզ մնան այս պտած պատերը, ես իմ երեխեն պալատներում ենք ապրելու, ոչ մի բանի կարիք էլ չենք ունենա։ Ահա, հույսով ապրի, այդ երեխայի հայրն ու ընտանիքը քեզ վրա տկած ունի, այդ ես հասկացա, խորհուրդ կտա, որ դու էլ հասկանաս։ Ու դրա պատասխան կտաս ինձ նվաստացնելու համար։ Հիմա ես էլ եմ այստեղ մնալու։ Հա, Բալես, ես շատ եմ ուզում, որ դու իմ աղջկա կողքին լինես։ Հա, Չաղո ջան, որտեղ ես, այնտեղ դու։ Իսակորենից շատ ավանդապաշ աղջիկ ունեք, մենակ նրա համար, որ միջի ամուսնանա, չուզեց այդ տեսակուրը։ Է, Մարիցա ջան, լավ ես արել, դու էլ Էրիկա քրոջս նեղես։ Չէ, ես դեպքում միակ նեղվողը ես եմ, Մարիցայի որոշումը հեշտ սրտովս չի, բայց դե ինչ անեմ, այդ ճարճ չկա։ Սվակ, բայց ես չեմ ուզում, որ ինձանից նեղանաս, մենք ամեն օր կհանդիպենք, իսկ հարսանիքից հետո արդեն միասին կապրենք։ Դե չէ, սենց ճիշտ էր, որ խորը մտածես, քո որոշումը շատ ճիշտ է, որտեվ ես էլ հիմա ունենց վիճակում չեմ, մի տեսակ լավ մի խոսքով, սենց ճիշտ էր։ Դե լավ, լավ, ինչ ենք սենց մի մարդու նման կանգնել, նստեք։ Չէ, ես արդեն գնում։ Է, լավ աղբեր ես, ուրիշ տապում, կգնա սելի։ Չէ աղբեր ես, պտի Սիոպին հանդիպեմ, որոշենք ինչ ենք անելու, չնայած դենց շատ բան էլ չկանելու իրականում։ Սեր, հիմա ինչ, հույս չկա, որ գորենքը գտնեմ։ Դե, հարազատի համար միշտ էլ հույս կա։ Դա, Սևակ, ես չէ ուզում պապայիդ ու հոպայիդ նեղացնել, ճիշտ է, իրանք փորձեցին թաքցնել, բայց ես նկատեցի, որ… Մարիցա, կյանքում չես կարան ինձ անես, որ բոլորին գոհացնես, ու ամեն ամենը հիմար ցանկությունն է, որ միշտ ամեն ինչ անես բոլորին գոհացնելու համար, հա, հասկացանք, շատ բարի ես Սավետանին, բայց մինչև ուրիշների մասին մտածել է, մի քիչ քո մասին մտածել է… Նրանք իմ հանդեպ շատ բարի էին, դրա համար… Ու կշարունակ են բարի մնալ քո հանդեպ, քո որոշումը ոչինչ չի փոխի, ճիշտ է, մի քիչ ես նեղվեցի, բայց դա ես էջ… Այդեպ մաման էր քեզ բարևում ու ասում էր, որ շատ է նեղվում, որ քո կողքը չի, բայց թե դու հասկանում ես էլ հիմա, կորնստանան ենց վիճակա, որ մի րոպե անգամ չի կարա բացակայի։ Հասկանում եմ նաև այն, որ քո համար շատ դժվար է, ուղղակի դու վարպետորեն թաքցնում ես ու բարձր տրամադրությամբ գալիս ես ինձ մոտ, որ ես էլ քո հետ չհուսվեմ։ Չեմ կարող պատկերացնել, կարող էլ գորին չտեսնեմ, անդհատ ուզում եմ ուղղակի ուրիշ մտքերով ծանրաբեռնեմ, որ այդ դրա մասին էլ չմտածեմ։ Իսկ դու մենակ լավը մտածիր, մտածիր, որ ամեն ինչ Աստծո ձեռքերում է։ Արի մի քանի գտալ կեր էլի, այսքան տանջվել եմ, որ չուտես։ Ես պետի գնամ ստեից։ Հա, հասկացա, բայց ո՞ւր։ Ես հիմա որտեղ եմ։ Վայ, դե ինչքան կարելի է մի բան ասել,
Պապս է քեզ փրկել։ Լսում ես, դու մահամեր ծնկած էիր գետի ափին։ Մենք էլ բերել ենք քեզ մեր տուն։ Հա, գիտեմ։ Պատմել ես։ Դե լավ, արի ես բանջարով ճաշը համտես արա, ինչ կլինի։ Ellen?